Փաստերը առաջին անգամ են ներկայացվում հանրությանը։ Նորվեգացի միսիոներ Բոդիլ Կատարինե Բյորնը սեփական աչքերով է տեսել հայկական ջարդերը։ Իր վկայություններն ամբողջացնելու համար նրան պակասում էր մուշի կոտորածները նկարագրող ձեռագիր հուշագրությունը։ Հենց նա է Թանգարան ինստիտուտին հանձնել կարևոր այս փաստաթղթերը։ Մեկ այլ փաստագրական ուսումնասիրություն ներկայացնում է մարդու իրավունքների պաշտպանության ոլորտի միջազգային փորձագետ Ջեֆրի Ռոբերտսոնը։ Նրա օգնությանը դիմել է հայկական կողմը։ Մի քանի տարի ես ուսումնասիրում եմ նախորդ դարասկզբին տեղի ունեցած դեպքերը։ Ոչ մի կասկած չկա, որ իրավական առումով դա ցեղասպանություն էր։ Թուրքական կառավարությունն այսօր էլ շարունակում է ժխտումը, բայց դա ճիվաղային քաղաքականություն է։ Ջեֆրի Ռոբերտսոնը հիշեցնում է միջազգային հանրությունը եւ դատարանները մինչեւ այսօր երբեւե չեն արդարացրել երիտթուր պարագլուխներին։ Այլ հարց է, որ ցեղասպանությունը որպես տերմին առաջ է եկել նախորդ դարակեսին։ Ցեղասպանության Թանգարան ինստիտուտի տնօրենը շեշտում է, մեծ մասամբ միջազգային լռությունն է սնում ժամանակակից Թուրքիայի ժխտողական քաղաքականությունը։ Հայկական քարոշությունը սակայն նոր ռազմավարությամբ է պատրաստվում 2015-ի միջոցառումներին։